Եվրոպայի եւ Ռուսաստանի միջեւ։ Տեսանք, որ Հայաստանում ընդունեց եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյաների, Մարտակոսը ծիրանի ջեմ էր պատրաստում հայկական ծիրանով։ Տեսանք ինքն էլ գնաց Եկատերինբուրգ, Ռուսաստան։ Այս պայմաններում ինչպես եք պատկերացնում ընդդիմության հաջողությունը, եթե փաստացի մի կողմում կա լոյալություն նրա իշխանության նկատմամբ, մյուս կողմից էլ ակնհայտ կոնսենսուս։ Այսինքն ինքը որ գնաց Ռուսաստան, ինչ եղավ։ Ամեն դեպքում վերականգնեց, գնաց ասեց, որ ես ձեր Նիկոլայն եմ։ Հիմա ռուսները կհավատան, չեն հավատա, ես շատ գիտեմ, տեսնենք։ Պարոն Կարապետյան, մամուլում տեղեկություն է տարածվել, ըստ որի Վլադիմիր Պուտինի հայտարարությունը ընդդիմադիր ուժերի հետ կապված, երբ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպեց, բավականին վատ է անդրադարձել ձեր ռեյտինգի վրա, մինչև ընտրությունը ավելի բարձր է եղել ձեր վարկանիշը, դրանից հետո, այդ հանդիպումից հետո բավականին ընկել է։ Դուք կիսում եք այդ տեսակետը, դուք ինքներդ այդպիսի վերլուծություն արել եք։ Մեր ռեյտինգը սկզբից մինչև վերջ շատ բարձր էր, մինչև մեր ձայները չգողացան։ Հենց գողացան, մեր ռեյտինգը ընկավ։